Բաժանորդագրվիր ամսական սկսած 900 դրամից։ Ակցիան գործում է մինչև սեպտեմբերի 30-ը։ Բարև ձեզ, Դավիթ Կիրակոսյան, 21 տարեկան քաղաք Երևան։ Դավիթ ջան, ես ինչքան երկրպագուներ են եկել քեզ հետ։ Ինչպե՞ս է տրամադրությունը, ո՞նց եք։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Մի քիչ հոգնած ենք, բայց հուսով ենք, որ լավ եք երգելու եւ մեզ լիցքեր եք տալու։ Ռեստորաններում, պանդոկներում։ Շատ լավ է, սովորել եք ինչ-որտեղ։ Այո, 2011 թվականին ընդունվել եմ երկպետական թատրոնը, ավարտել եմ, ընդունվել եմ, հետո մշակույթի պետական քոլեջ, այս տարի ավարտեցի։ Դավիթ ջան, իսկ ինչ եք երգում ռեստորաններում, պանդոկներում։ Ժողովրդական երգեր եմ երգում, էստրադային։ Ինչ ես երգելու այսօր։ Երգելու եմ Կյանքու կռիվ երգը։ Գնացինք։ Պաշտպանելիս դառնում ենք մի երկինք ու հող ամփորձանվախ հոգիներից հավաքվեցինք բանակ դարձակ մեր անցյալի հերոսներից ժառանգեցինք մի երազանք երկիրը սեր է հողը կյանք Ես խաղաղ երկնքով կգամ դու Թող գրկի քեզ ընկերաս հիմա Իմ կողմից թող քեզ ասի հիմա Հին օրերից մինչև ներկա հիշողության կամուրջը կա Փոխված դեմքեր սերունդ մի նոր, որ իր կռիվն ունի այսօր, կա սերունդ կյանք, որի համար պիտի պայքար լինի համար, ձեռքեր որ նոր են զենք բռնել, ուշք ունենան ծաղիկ տանել, մահվան դեմքյանքն է առավել Դավիթ ջան, ես մի քիչ ուզվեցի, մի պապշակաղվեցի, գիտեք ինչներ ինձ համար կարևոր, ես լսումների ընթացքում շատ տարբերակներ ենք լսել, բայց սա հենց ձեր տարբերակն էր, անգիրարած տարբերակ չէր, նույնիսկ արեցիք ենտեղ ինչ-որ անցումներ, որ հենց ձերն էր, դուք էիք դա զգալով, չեմ ասում սովորած արել, այլ զգալով արեցիք, ես ձեզ ասում եմ այո, շ
Շնորհակալություն։ Նույնը կասեմ, Դավիթ ջան, հավանեցի կատարումդ, սիրուն ձայն ունես, լավ երգեցիք, լավ կատարում էր։ Շատ ապրես, իսկապես եմ ասում։ Շնորհակալություն։ Մի քիչ ցած ավելի թափ դուր էլի մի հատ։ Այնքան լավ ես երգում։ Այնքան սիրուն ձայն ունես, այնքան շատ սիրուն ես երգում։ Մի ընկճվիր, բեմա ազատություն ասիր, ինչպես որ քո ձայնն է, ձայնը թռիչք ունի, ձայնը մտածելու տեղ չունես, հոգնած ես։ Չէ, բայց ձայնը թոքնած չի կարևորը։ Դավիթ ջան, իհարկե այո։ Շնորհակալություն շատ։ Ուտրվին։ Բայց չէ, հոգնես այլևս։ Այո, այո, այո։ Գիտես, հազվադեպ արվում, այսենց շրայլ են այսպիսի խոսքեր, հատկապես Անդրան շոշմելու լավ երգեցին։ Շնորհակալություն շատ։ Այդ ասում լարված էր, փաստորեն, հա, որ լարված չլներ, Անդրան կարող աթորից ընկներ այդ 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 հուսվածությունն էլ ա, պետ ինձ օգնում ա, որ ավելի լավ ներկայացնեմ երգը։ Շնորհակալություն եմ ուզում այդ ընկերների, որ իմ կողմն էին, ձեզ և բոլորին, հանդիսատեսին, ժյուրի ազնակազմին, բոլորին։ Շատ շնորհակալ եմ։ Ինչ լավ, որ 100-ից մեկը ինձ էլ շնորհակալ է։ Այդպես շնորհակալ։ Ապրես, ճանաչենք։ Շանթ Digital TV. Ներբեռնիր և դիտիր ամեն օր։